որը միջով անցնում է գոտին։ Արաջին նմուշի վրա այն բացակայում էր։ Արաջին նմուշի վրա ուղակի անցքեր էին արված գոտկամ տեղի հատվածում։ Որը միջով անցնում էր գոտին։ Որն այնքան էլ ճիշտ չի։ Այս տարբերակն ավելի գրագետ է։ Ավախ, այդ նմուշն այլևս իմ ձեռքի տակ չէ, որ ես ցույց տամ տարբերությունը, բայց իմեջում կա մի փոքրիկ հոլովակ 3 եվրոյանոց կարծեմ կարծ հոլովակ է, այսպես անոնսային այդ նուշի վերաբերյալ եթե ցանկանաք կարող եք դիտել ընտեղի տարբերությունը ասած է այն է որ այս տարբերակն ավելի ճիշտ է ու գրադեիտ parzapesami փոքր այսպես ասած խրթին տարբերակ է ու մի փոքր այս նո պրոֆեսիոնալիզմի պահանջում պա եւ այդ է պատճառը որ շատ վարպետուհիներ Երևի խուսափում են այս տարբերակից։ Տեսահոլովակի ընթացքում ես այնքան մանրամասն եմ բացատրում ու ցույց տալիս այդ ընթացքը, թե ինչպես գործել այս երկտակ ռեզինը, որ դուք կարող եք համարցակորեն դիմել այդ տարբերակին ու սրանից հետո հենց եսպիսի ռեզին գործել։ Սա Կա կարծես եսպես թունել լինի գոտու համար, որի միջով գոտին հեշտությամբ շarjվում է։ Ահա, խնդրեմ, հանգիստ։ Պես կարող եք լայնացնել, ձգել, թուլացնել։ Այս երկտակ ռեզինը ինքը շատ պրակտիկ է ոչ միայն շրջազգեստի վրա, այլ նաև քիսա շրջազգեստի վրա գլխարկների կապիշոնների վրա ու թե այն որտեղ կարելի է គիրառել այն մի գույց է դուք գրեք մի գույց է իմ երևակայություն այս պահին ինձ թույլ չտվեց նշել բոլոր տարբերակները ահա թե ինչպեսի տեսք ունի այն հակառակ կողմից ثارսիերեսից ثارս հատիկները լի պահպանվել են շատ կոգիկ համաչապ հարմար Սկսենք, որն է մեր առաջին գործողությունը։ Շուգի վրայի հատը թեքում ենք, պատեցնում ենք եւ 7-նամասից ոչ արջեվից, այլ 7-նամասից գործում ենք դրա նախորդ շարքի հատիկը, ահա այս հատիկը։ Վերևից վերցնում ենք այդ հատիկը եւ գործում։ Իսկ Վերջին շարքի այս հատիկը, որը արդեն պատտեծրել ենք, մի հատ էլ այստեղից պատտեծրած ենք վերցնում։ Դա անում ենք նրա համար, որպեսզի անցկեր չառաջանան։ Սա թեքում ենք պատտեծրինք այդ հատը, գործում ենք նախորդ շարքի հատիկը, սա էլ պատտեծած գործում։ Պտտեծրինք այս հատը, գործեցինք

վերևինը պատեցնում ենք գործում նախորդը եւ վերջին շարքը ու ստացվում է որ մենք մեր ունեցած հատերը կրկնապատկում ենք այտպես կգործենք մինչեւ այն կետը որտեղից սկսել ենք այս շարքուն մենք փաստորեն կրկնապատկեցինք մեր ունեցած հատերը այսպես ու, որ նայում ենք հատերի դիկին դրանք այսպես զույգ զույգ կողք-կողքի դասավորված են հաջորդ շարքում որն է մեր գործողությունը այդ ձուկերից առաջին հատիկը մենք գործում ենք երկրորդն առանց գործելու վերցնում աճճաղի վրա աշխատանքային թելն առջεύում է հաջորդ ձուկի առաջին հատը գործեցինք երկրորդը վերցրինք մյուս ձուկն է Եթե անգամ շփոթվեք, չհիշեք, որը պիտի գործեիք, որը պիտի վերցնեք, այսպես որ նայում եք, էլ տեսնում եք, իրենք զույգ-զույգ են շարված։ Նշանակում է զույգի առաջին հատիկը գործում ենք, երկրորդը վերցնում։ Առաջինը գործում, երկրորդը վերցնում։ Թելը աշխատանկային թելը հատի արջ çevում են։ վերցրեցին, գործեցին, Վերցրեցինք, գործեցինք, վերցրեցինք, գործեցինք, վերցրեցինք գործեցինք, վերծրեցինք, ինչպես նկատում եք, ոչ մի բարդ անհասկանալի ու անհնարին բան չկա։ Գործեցինք, վերծրեցինք, գործեցինք, վերծրեցինք եւ այդպես ինչեվ անկետը որտեղից սկսել էինք։ Շարքն ավարտեցինք ու դուք արդեն կը rahում եք, եք երևի, որ այս շարքում այն հատերը, որոնք նախորդ շարքում չէին գործվել, կգործենք, որոնք գործվել են, չենք գործի, այսինքն այս հատիկը պարզապես վերցնում ենք, երկրորդ հատիկը գործում շիտակ, սա վերցնում, սա գործում, սա վերցնում, սա գործում, սա վերցնում, սա գործում, ընդ որում գործում ենք շիտակ, չմորանանք სა ვერცრინკ სა გორცეცინკ ვერცრინკ გორცეცინკ ვერცრინკ გორცეცინკ მინჩევ շარქი ավარტა կարծում եմ արդեն ընթանուր սկզբունքը հասկանալի է Այս շարքում էլ կգործենք այն հատերը, որոնք նախորդ շարքում չենք գործել։ Ահա այս հատը գործում ենք, սա վերցնում։ Սա գործում, սա վերցնում։ Սա գործում, սա վերցնում։ Սա այս վերցված հատերը մեզնից ավելի հերոին դասավորված քան Այս գործվող հատերը։ Սա է կենտ շարքում, սա երրորդ շարքն է։ Ստացվում է կենտ շարքերում կգործենք այն հատերը, որոնք ավելի մեծ մոտ են դասավորված, զույգ շարքերում կգործենք մեզնից ավելի հեռու դասավորված հատերը։ Ու այդպես կգործենք այնքան, ինչքան մեզ հարկավոր է։ 1 սանտիմետր, 1.5, 2 որքան որ մեզ պետք է։ Ահա վերցրինք հատը։ Սա գործում ենք, սա վերցնում։ Սա գործում, սա վերցնում։ Էլ շփոթելու բան այլ չկա, բարձ երևում է։ Անցախում ցույց կտամ նաև, ինչպես ենք ձևավորում այն անցքերը, որոնց միջով պետք է անցնի գոտին։ Հիմա ցույց տամ ինչպես են գործում անցքը։ Անցքը գործում ենք այն շարքում, որտեղ գործում ենք արչեվի հատերը։ Երբ հետին շարքի հատերը հังստանում էին, իսկ այս ձերին ցույցի չ է ցույց է տալիս կենտրոնական հատիկը, այս կենտրոնական տերևից ձգվող հատիկն է։ Այսինքն այդ երկու անցքը պետք է այս ցույցիչից այդ կենտրոնական հատիկից հավասար հերравորության վրա դասավորված լինեն ինչպես ենք սովորաբար անց կձևավորում թելեն գցում երկու հատիկը գործում ենք միասին էստեղ ենք այդպես բարվելու սա հետին հատիկն է վերցրեցի սա գործում է սա ил վերցրեցի ու հիմա այս արչեվի այս հատիկը ու այս հատիկը կգործեմ միասին parzapas ինչ պետք է դրանց միջև գտնվող այդ հատիկը այդտեղից հանել, որբիսի չխանգարի։ Իմ անելիքին հանեցի, այս երկու արչեվի հատիկը հայտնվեցին կողք-կողքի, այստեղ թելեմ գցում։ Կես երկու հատիկը գործում միասին, որ կողմի վրա հարմար կլինի, այդպես էլ կգործենք։ Դիրքը կարևոր չի։ Ահա, այսպես գործում ենք։ Հաջորդ հատը վերցնում, հետին հատն է։ Հաջորդը գործում։ Ու այստեղ արդեն եթե ուշադիր նայեք, կնկատենք, որ այստեղ արդեն անցկի գոյացել։ Այդ թել գցած հատը հաջորդ շարքում վերցնելու ենք այնպես, ինչպես մնացած արչեվի հատերը, չի գործվելու։ Ու այդպես շարունակում ենք նույն ձևով, ձևավորելով հաջորդ ածկը Երբ արդեն գործել ենք կրկնակի ռեզինի մեզ անհրաժեշտ ճապը, մենք ելի պետք է վերադառնանք մեր հատերի նախնական քանակին։ Այսինքն, արչեվի շարքի եւ յետևի շարքի հատերը գործում ենք միասին։ Փոխում ենք դրանց դիրքը ու գործում միաժամանակ։ Այս կողմից են վերցնում Սա ալը מס կողմից վերցնում։ Ուս երկու հատիկը միասին։ Վերցրեցի սա, հետեւի հատիկը ու գործում եմ միասին։ Կարող եմ այսպես էլ վարվել։ Սա այսպես վերցնում եմ, սա գործում եմ, սա գր아요, անցկացնում, նույն բանն է ծածքում, ոչ մի տարբերություն, էֆեկտը նույնն է։ Ու ոնց հարմար է այսպես էլ կարող է անել։ Ու երբ արդեն ամբողջ այդ շրջանը գործենք, մենք ճաղերի վրա կունենանք հատերի այն քանակը, ինչ որ ունենք, ինչպես այս ռեզինը։ Այստեղ մի փոքր խորուրթ եմ ուզում տված լինել։ Դե վալդե կմշադ բարալիք թելեր ու հարմարեր այդպես աշխատելը, բայց երբ որ ես գործում եմ նման կրկնակի ռեզին ավելի հաստ թելով, օրինակ հա այսպիսի հաստության, հա, Ես անպայման այդ թելի մի տակը հերացնում եմ։ Դարձնում եմ ավելի բարակ, որովհետև ինքներդ եք պատկերացնում, հա, որքան կոշտ ու կոպիտ կստացվի, եթե երկու տակ այդպիսի հաստելով ցործված ռեզին ունենանք։ Այս մի տակը հերացնելուց հետո նականաբար թելի հաստությունը ավելի բարակում է եւ այդ կրկնակի ռեզինն ավելի բարակ է ստացում։ Ահա այն ամենը, ինչ ուզում եայի ցույց տալ։ Կրկնակի ռեզինի հետ Կապված։ Եթե հոլովակը ձեզ դորի էիք, կխնդրեի լայքեիք եւ գրեիք ձեր տպավորությունների մասին։ Իսկ ես ձեզ ցանկանում եմ հլու ու հնազանդ հաթիկներ թե հել ունի, թե ճաղերի վրա։